Բարև ձեզ, ինչպես և խոստացել էինք, այժմ մենք հնարավորություն ունենք Ռուբեն Վարդանյանի Facebook-յան էջի օգտատերերի հարցը իրեն ուղղելու։ Մեկ օրվա ընթացքում մոտ 100 հարց է հավաքագրվել, այդ թվում նաև անձնական նամակներով։ Այդ 100 հարցից ես ընտրել եմ մոտ 20-ը, ինքս եմ ընտրել հաշվի առնելով դրանց կարևորությունը եւ հետաքրքրությունը, բայց մինչ այդ հարցերին անցնելը հիշեցնեմ, որ հենց հիմա կամ միգուցե 1 ժամից կլռանա այն ժամանակը, որի ընթացքում ձեռք բերված պայմանավորվածության համաձայն պետք է բացվեր Լաչինի միջանցքը։ Եվ պարոն Վարդանյան, ինչ տեղեկություն ունեք, իսկապես այդ ուղղությամբ կոնկրետ քայլեր ձեռնարկվում են, հույս ունենանք, որ մինչև այսօրվա վերջ ինչ-որ տեղաշարժ այս հարցում կլինի։ Բարի երեկո բոլորին, բարեկո Արտем, ողջունում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում տարած աշխատանքի համար։ Գիտեմ, որ Facebook-ում տարբեր խմբեր կան, որոնք հետևում են իմ գործողությանը եւ մարդիկ իսկապես հետաքրքրված են եւ մարդիկ, որոնք աշխատում են թշնամու վրա եւ մարդիկ, որոնք ուղղակի չեն ընդունում իմ հարազատությունը, դրա համար պատրաստ եմ բոլոր ամենա ոչ հաճելի հարցերին պատասխանեմ։ Ձեր հարցին պատասխան չունեմ, որովհետեւ տեղեկություն չկա, այսօր նորից բոլորը սպասողական վիճակի մեջ են, որովհետեւ ցավակցալի է ացել, բայց նույն խնդիրն է, որ ինֆորմացիայի պակասություն կա եւ շատ բաներ փոխվում են ամեն րոպե։ Այդ կողմից մենք ունենք լուրջ բացում, որ մեր թշնամին աշխատում է շատ հետևողական եւ շատ համակարգային եւ միանգամից լրատվական միջոցներ օգտագործում է իր տեսլակետը ներկայացնելու եւ տարածելու համար, բայց այսօր այս ժամին հնարավոր ոչ նորություն չունեմ։ Պարոն Վարդանյան, պարզ է, որ ամենահաճախ տղրտվող հարցը մոտավորապես հետևյալն է, հա, ես ինքս այն ձևակերպեմ, մոտավորապես այսպես, դուք դեմ եք Աղդամի ճանապարհով բեռների ստանալու տարբերակին եւ համարում եք, որ դա կարմիր գիծ է, որը չի կարելի անցնել, բայց Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո նոր նախագահ համաձայնվեց եւ դուք դա հանդուրժեցիք։ Այսպիսով մարդիկ ասում են, որ կարմիր գիծը կանաչում է կամ լավագույն դեպքում տեղափոխվում։ Կա այսպիսի կարծիք կամ գնահատական, խնդրում եմ մեկնաբանեք։ Դրա մասին մի քանի անգամ արձագանքել եմ, նորից ուզում ասեմ, որ ես համակարգողն եմ շարունակում, մենք ունենք կոմիտե, որը քննարկում է հարցերը։ Մենք մի քանի օր առաջ ամփոփել ենք մենք մեր 100-օրվա աշխատանքը, որպես շարժում։ Մենք ունենք 6 հստակ կարմիր գծեր, որի մասին մենք ասել ենք, որ դա անընդունելի է, եթե մենք խոսում ենք Արցախի ստատուս քվոյի պահպանման մասին, եւ դա է կարևոր հասկանալ, որ ոչ թե կարմիր գիծը ու մենք ունենք խնդիրներ, որ մենք արձագանքել ենք եւ գրանցել ենք մեր ռազմավարության մեջ, առաջինը, որ մենք պետք է ունենանք ազատ ճանապարհ միջանցք Հայաստանի հետ կապող, աշխարհի հետ կապող, որը ոչ մեկ չպիտի դժբեզ ոչ չպիտի խանգարի։ Այդ կողմից մենք խախտված այդ կարմիր գիծը գա արդեն ապրիլի 23-ից, երբ որ Ադրբեջանը անցակետն դերեց։ Եվ այդ կողմից դա հայտարարված է իշխանության կողմից, որ դա կարմիր գիծ է։ Կարմիր գիծը նշանակում է, որ դա անընդունելի է։ Եվ անընդունելիությունը մենք ամեն անգամ արձագանքում ենք։ Նույն ձևի, երբ որ մենք հասկանում ենք, որ այս անցակետը եւ Լաչինի միջանցքը չի աշխատում, եւ փորձում են օգտագործել Ակնա Ասկերանի ճանապարհը, դա շարունակություններ այդ կարմիր գծի։ Նույն ձևի մենք ասացինք, որ դա անընդունելի է, եւ շարունակում ենք ասել, որ անընդունելի է օգտագործել այդ ճանապարհը, որը դա ներքին ճանապարհն է։ Իսկ մենք պետք է ունենանք կապը Հայաստանի հետ առանց ինչ-որ սահմանափակումների։ Մեր դիրքորոշումը դա հարցի շուրջ չի փոխվել, մենք ուրիշ բան ենք ասել, որ եւ ասել ենք դա հայտարարություն միջև Արայիկ Հարությունյանի դուրս գալը, մեր հայտարարության մեջ ասված էր շատ որ որոշում պետք է հստակ կայացվի իշխանության կողմից, իշխանության կողմից որոշում պետք է մարդկանց հաղորդվի եւ ուտենեն չեն ուտենեն մարդիկ, մեկը դա կարմիր գիծը, խախտումը կարմիր գիծի բարձա, ուղղակի տարբեր ձերով կարելի է պայքարել, պայքարը կարող է լինի եւ լրատվական միջոցներով եւ իրական եւ իրական եւ
ճանապարհ փակելով, Բալկանը բլոկերը դնելով եւ ուրիշ տարբերություններով դա արդեն որոշում է կոմիտեն, որը հաշվում է ինչ դեպքով մենք պետք է պայքարենք այն կամ ուրիշ, եթե կարմիր գծերը խախտում են մեր ճշտամու կողմից։ Որ դա խախտված է 100% ոչ բան չի փոխվել, որ այո, մենք հասկանալով իրավիճակը ներքին եւ բան ասել ենք, որ մենք մեկը հաշվում ենք դա կարմիր գիծ է, բայց հասկացել ենք, որ այս իրավիճակում պետք է հասկանալով ինչ է կատարվում Արցախում մենք որոշեցինք, որ դա չենք պայքարելու այն ձևով, որ պարկերային մեքենաների տակ, դա արդեն որոշումն է, որ ընդունվել է կոմիտեի շարժման կողմից, բայց ի վերջո ուզում ասեմ, կարմիր գծերը եւ անձնագիրները եւ որ փորձում է Ադրբեջանը մեզ առաջարկի Արցախի հանրապետության եւ փողը փոխել դրամի հաջողվել եւ յետակառուցները, որոնք մենք միշտ չունենք եւ դա շատ կարևոր է ասել, որ մենք չունենք էլեկտրոէներգիա եւ գազի սպասարկում Հայաստանից, որ մենք ունենք եւ մշակույթի, հավատքի եւ լեզվի պաշտպանությունը եւ մեր օրենքները եւ մեր սահմանությունը եւ այդ պետական իշխանների պահպանումը շատ կարեւոր է։ Դրա համար բոլոր ուղղություններով մենք մեկը հստակ շարունակում ենք մեր դիրքորոշումը, որ այո, պետք է ունենանք հստակ այն գծերով մենք հաշվում ենք կարմիր մեր համար եւ դրա խաղաղ ժամանակ պայքարել տարբեր մեթոդներով, տարբեր միջոցներով։ Դա շարժման դիրքորոշումն է, ուրիշ բան կա, որ կա իշխանություն, որը իրավունք ունի որպես իշխանություն որոշումներ կայացնելու, նույն դեպի անցակետով հիմա Լաչինով անցնում են մարդիկ, գնում են, դուրս են գալիս, հետ են գալիս, բայց մեր համար դա մեկը կարմիր գիծը, որ խախտված է։ Նույն Շուշիի մոտ կայանած ադրբեջանցիների ոստիկանների թե չգիտեմ այլ դա նույն դեպի խախտում է կարմիր գծը։ Դրա համար կարմիր գծի խախտման մասին մենք միշտ արձագանքելու արձագանքելու ենք ուրիշ բանը, ինչ մեթոդներ ոնց ենք պայքարում, որ դա այդ կարմիր գծերը խախտումները մենք կարողանանք չեզոքացնենք եւ հետ գանք այն պայմանները, որ մեզ համար ընդունելի են։ Անցնենք կոնկրետ հարցերին, որոնք ես պայմանական 3 խմբերի եմ բաժանել, առաջինը անձնական, երկրորդը Արցախին վերաբերող եւ երրորդը գալիք Երևանյան քաղաքային ընտրություններին վերաբերող։ Առաջին հարցը անձնական խմբից Արարատ Թադեոսյանը հարցնում է. Ինչու ձեր կինը եւ երեխաները ձեզ հետ Արցախում չեն։ Այ եթե որդիները հիմա դիրքերում լինեին, դուք այսպես չէիք խոսի։ Այդ հարցին պատասխանը տալու շատ անգամ եւ շատ դժվար է ինձ ապրել անձի ընտանիքի, որը պետք է գա դեկտեմբերի 15-ին եւ մինչեւ նոյեմբերին եղել էր ստեղ, գնացել են եւ պետք է վերադառնան։ Տենց հաստատացել որ իրանք ստեղ չեն։ Իմ տղաս, մեծ տղաս, որը ծառայել է համավոր Արցախում 15-16 թվականին եղել է ստեղ իմ հետ միասին 20 թվականին։ Ես ոչ մի դեպք չեմ զգում ինչ-որ մեղքի զգացողություն, ընդհանրակը ես արցախցիների հետ եմ այսօր ստեղ իրար հետ միասին եւ ես վստահ եմ, որ մեծամասն արցախցիների հասկանում է իրավիճակը բոլորի մեր իրար հետ միասին եւ դա մեջ իհարկե ծանր ընտանիքյան բանով որ ընտանիքը սիմենտ չի, բայց ուրիշ բաներով ես վստահ եմ, որ ինձ ոչ մի դեպք չի փոխվել։ Ես նույն որոշումներ կայացնեի, նույն ձևի կվերցնեի պատասխանատվություն այն հարցերի վրա, որ ես պատասխան վերցնեի, եւ այն հարցերը, որ հաշվի որ պետք է վերցնեի արցախցիները, ես իրաց կողքը կայնեի, դա նույն ձևի կանեի։ Ես ասել եմ եւ ասել եմ, ես զինվորը, որ եկել եմ Արցախի կողքը կայնելու, եւ արցախցիները դի որոշումներ կայացնեն, ես իրաց կողքը կանգնածնեմ։ Եվս մի հարց, որը հավանաբար արցախցի է տալիս, Խորեն Աղաջանյան հարցնում է, ասում է դուք միլիարդատեր եք, իսկ մենք հասարակ մարդիկ, ովքեր զրկվել են ընտանիք պահելու հնարավորությունից։ Ձեր խոհարարը ձեզ համար համով ճաշեր է պատրաստում, իսկ ձեր վարորդը ձեր էլեկտրոմոբիլով ձեզ տանում է ուր ցանկանաք։ Դուք մեզ չեք հասկանա, դուք մի օր կվերադառնաք Մոսկվա կամ Լոնդոն, իսկ մենք այստեղ ենք մնալու մեր հոգսերի եւ թշնամիների հետ։ Ձեր համար այս ամենը հետաքրքիր արկած է, իսկ մեզ համար կյանք, ասում է Աղաջանյանը։ Ցավալի է դա լսել, ես եկել եմ իմ հայրենիքը պաշտպանելու, եկել եմ եւ հայտարարել եմ, որ դա իմ համար սկզբունքային հարց է պայքարել իմ հայրենիքի համար։ Ես չեմ օգտագործել էլեկտրոմոբիլ, ես էլեկտրոմոբիլը աշխատում է հղի կանանց տանելու հիվանդանոց եւ մենք շատ ուրախ ենք, որ դրա շնորհիվ
հարավոր կանայք հնարավորություն ունեցան շոկ ժամանակ եւ անձրևիտակ ոչ թե ոտով այլ մեքենայով եւ ինձ թվում է այդ փորձանները անընդունելի են եւ այո իհարկե ես ավելի լավ պայմաններ ունեմ որովհետեւ իմ ընկերներ իմ մոտիկ մարդիկ ինձ փորձում են ապահովել ինչ որ ավելի գենսային հարցեր բայց ես ապրում տենզերի ոնց որ արցախցիներ ոչ մի ուրիշ տարբերություն չկա կարող է ես այդքան հաճախ չեմ եղել հերթերում օրինակ գյուղում ապրելու ժամանակ ես իհարկե հարևանս ինձ շատ լավ էր նայում եւ ես շատ շնորհակալ եմ իր ընտանիքին բայց դա ուղղակի հարևանի օգնությունն է Հասմիկ Միրզոյանն հարցնում է ասում է ձեր գլխի համար ազերիները հաստատ պատրաստ են մեծ փողեր տալ դա հաշվի առնելով ինչպես եք պատկերացնում ձեր ապագան չեք վախենում որ Վագիֆի պես դուք էլ հայտնվեք ադրբեջանական բանտում շինցու մեղադրանքով Դու պետք է պատրաստ լինես քո հայրենիքի համար զոհել կյանքը, ավելի իհարկե իմաստուն կլինի ոչ թե զոհել կյանքը, այլ ապրել քո հայրենիքում, քո հայրենի հողի վրա քո օրենքներով, դրա համար ամեն ինչ պետք է անենք, որ արժանապատիվ ապրենք Արցախում, բոլոր հայերը ովքեր պատրաստ են դրա համար պայքարելու եւ դրա համար չեն վախենում զոհել իրենց կյանքը, դա կյանք է, եթե դա ինքն է պետք է մտածի, որ Արցախը մնա հայկական, պետք է դրա պատրաստ լինես Գրիգորի Հովսեփյանն է հարցնում, ասում է դուք Երևանցի եք, արմատներով էլ Թիֆլիսեցի։ Ինչու եք համարում, որ իրավունք ունեք արցախցիների անունից խոսել։ Գնացեք Թիֆլիսի հայերի անունից խոսեք։ Գրիգոր Հովսեփյանն է ասում։ Դա քիչ ձևավորում է ես հայ եմ եւ ես չեմ դառնջատում ոչ մի հայաստանցի կամ սփյուռքահայ կամ Արցախցի հայ դա ինձ թվում է շատ վտանգավոր ճանապարհ է մեր հայկական աշխարհի համար երկրորդ ես ասել եմ որ Արցախը դա մենակ արցախցիների հարցը չի Արցախում ապրող հայերի հարցը չի դա ամբողջ հայկական աշխարհի հարցն է որտեղ մենք ունենք շատ լուրջ մարտահրավեր մեր արմատային արժեքային ազգային սկզբունքների շուրջ այդ պայքարը որ տանում է մեր ճշտամին երրորդը ես Իմ կարծիք հայտնում պես Ռուբեն Վարդանյան, մեկ համակարգողներով շարժման ընդհանուր մարդկանց կարծիքն եմ ամփոփում, որը քննարկումների մեջ մենք ունեցել ենք մոտ հարյուրավոր հանդիպումներ, հազարավոր մարդիկ մասնակցել են մեր հանդիպումներին, որ մենք քննարկել ենք եւ նպատակը եւ մոտեցումները եւ դուքների այդ կողմից ես որպես համակարգող շարժման միշտ շատ զգուշորեն եմ արտահայտում իմ անձնական կարծիքը, արտահայտելով միշտ շարժման ընդհանուր գաղափարները եւ մոտեցումները Հաջորդ հարցը տալիս է Հասմիկ Թոսունյանը, հարցնում է. Դուք ռուսամետ քաղաքական գործիչ եք։ Ոչ, ես ոչ ռուսամետ, ոչ արևամետ, ոչ արևամետ, ես հայամետ եմ եւ ես ասել եմ ու ասել եմ ինչ որ օգնելու է Հայաստանին եւ Արցախին եւ հայկական աշխարհին մենք պետք է ամեն ինչ օգտագործենք եւ ամենալավ ճիշտ ճանապարհն է սովորել բոլորից ոնց են իրական ֆերացի մարդիկ եւ ճշտամուց է սովորել Էրդոգանը շատ տալիս է լավ մեծ օրինակ ոնց ինքը համ Ռուսաստանի հետ համագործակցում համ Արևմուտքի հետ համագործակցում համ Եվրոպայի հետ համ Ուկրաինայի հետ Ուղղակի դա գաղափարը որ դու ունես իսկապես ռազմավարություն, սկզբունքներ, դու ունես հասկացողություն ինչ պիտի անես, այդ կողմից այդ սախ յարդիկ կպցնել ինձ թվում է շատ պրիմիտիվ, շատ անիմաստ գործողություններ են, որտեղ մարդիկ ուղղակի ուզում են հեշտ պատասխաններ շատ ծանր հարցերից քաղաքականությունը պահանջում է շատ խորքային եւ շերտային մոտեցում եւ ինձ թվում է բոլորը որ իսկապես ոչ թե fake Facebook-ային անձեր են այն, որ իսկապես կարող հետևեն իմ տարբեր ելույթների, տարբեր գործողության, այն պրոյեկտները, որ իրականացրել եմ, վստահ եմ բոլորը գիտեն իմ դիրքորոշումը ոչ թե խոսքերով, այլ գործերով։ Ես իմ գործերով ապացուցել եմ իմ վերջին 20 տարվա մեջ ինչքան արած պրոյեկտներ, որ իմ համար իմ հայրենիք շատ կարևոր է ավելի քան թե ուրիշ պետությունները։ Պարոն Վարդանյան, առանց խմբագրելու եմ հարցերը տալիս բնական է, հաջորդ հարցը։
Հայաստանը Թաթարստան դարձնելու ձեր պլանը ուժի մեջ է, հարցնում է օգտատերը։ Այդ իմ պլանը չի եղել, այդ պլանը իրականացնում են ուրիշ մարդիկ, որոնք ուզում են ամեն ձևով վարկաբեկենին, որտեղ իմ խոսքի մեջ, որ ես ասել եմ, եւ դա կարելի է հանգիստ ստուգել, բրուզական եղել է տարբերակներ եւ ես ասել եմ մենք ունենք 4 սցենարներ, սցենարների տարբերակներն ասել եւ 3 սցենարը, որ Տամիր Փաշինյանը, որը ցավոք սրտի իշխանությունը առանց հասկանալու անում էր եւ անում է, բերում է շատ ցավալի տարբերակներին, եւ որից մեկը կարողանի որ Հայաստանը դառնա Ռուսաստանի մի մաս, որը իմ համար ընդունելի չի, բայց եթե դա լինելու է, որպես մարդկանց, որ պատասխանատու են իրենց համար եւ ոչ թե մենակ իրենց համար, այլ ազգի համար եւ պատասխանատվությունը նշանակում վերջում պետք է անենք ամեն ինչ, որ դա դառնա ամենացածր գինը մոծի, բայց միշտ ասել եմ իմ գրքում գրված 18 թվականին Ալիքյանի հետ միասին եւ բոլոր իմեյլ որ ես իհարկե տեսնում եմ Հայաստանը որպես խապ, որը կապելու է աշխարհի տարբեր պետությունները, Ռուսաստանը, Պարսկաստանը, Եվրամիությունը, Ամերիկան, Չինաստանը, Հնդկաստանը եւ դա մենք ունենք այդ հարաբերությունը պետք է օգտագործել։ Իսկ թվում է ուղղակի շատ մարդկանց, որոնք օգտագործում են այդ թեզը, ուզում են ինչ-որ ձևով անպայման յարլիկ գտնեն, դա ուղղակի այն մակերեսային մոտեցումը, որ ուղղակի կողքի օգտագործում են ինչ-որ ձևով արտաբերում մարդկանց, որոնք գործով են զբաղված։ Անցնենք հարցերի երկրորդ խմբին, որը վերաբերվում է Արցախին։ Անդրեյ Հակոպովը ռուսերեն է ձևակերպում հարցը, երևի ռուսերեն էլ ես ընթերցեմ։ Владимир Путин сегодня заявил, что предлагал руководству Армении вариант решения Карабахского конфликта, при котором весь Арцах и еще 2 района, Кельбаджарский и Лачинский, должны были фактически остаться под юрисдикцией Армении. Президент России сказал, что армянское руководство с этим не согласилось. Если это правда, как можно расценить такие вот действия руководства Армении? Իսկապես Վլադիմիր Պուտինը այսօր նման հայտարարությամբ է հանդես եկել, խնդրում եմ մեկնաբանեք այն։ Գիտեք եւ հարին պատասխանում ինձ թվում է անիմաստ է այդ տարբերակները, քննարկել այդքան տարբերակներ են եղել սերանի վրա 94 թվականից եւ մի բանը կարևոր պետք է շեշտել, որ չի ստորագրվել Ադրբեջանի կողմից մեծամասնություն նրանց եւ Կիևստում եւ Կազանում եւ ուրիշ ժամանակի համար մենք անվերջ ասենք ով ինչ չի արել ցավալի է որ Հայաստանի իշխանությունը 30 տարվա մեջ չկարողացավ գտնի այն ճանապարհը որ թույլ կտար օգտագործելով եւ մեր դաշնակիցներին եւ մեր կապերը Սփյուռքում ստիպել մեր հարևանին պայմանավորել այն դրված կողմից օգնել կներ բայց դա արդեն չի եղել այդ կողմից մեղադրանքները ճիշտ են որ մենք դա իհարկե պարտավոր ենք ունենայինք բայց հիմա դա չկա եւ այդ կողմից պետք է նայել ինչ պետք է անել որ այսօրվա իրավիճակում մենք ունենանք այն տարբերակ որ մեզ ընդունելի կլինի այս իրավիճակում որ մենք գնանք առաջ որ ցենայինք հետ Հաջորդ հարցը Ձիաննա Ոսկանյանն է տալիս, հարցնում է Վարդան Ոսկանյանը համարում է, որ անհրաժեշտ է գոնե Արցախի ինքնավարությանը հասնել։ Արդյոք ստեղծված պայմաններում ուշ չէ անկախության մասին խոսելը։ Գուցե իսկապես ինքնավարությունը պետք է լինի մեր նպատակը։ Ինչ է կա։ Ես ասել եմ ու միշտ ասել եմ, որ մենք իրավունք չունենք հիասթափվելու եւ պարտված դատելակերպ ունենալու ոճով ապրենք։ Մենք պայքարում ենք 100 տարի, 100 տարուց ավել է պայքարում ենք Արցախի հայկական պահպանելու համար եւ շատ մարդիկ իրենց սերունդները զոհվել են դրա համար շատ ջանքեր արել եւ այս իրավիճակը ոչ մի բան չի նշանակում, ոչ մի բան չի վերջացել, ես վստահ եմ որ չնայած շատ դժվար իրավիճակը մենք գտնում ենք այս պատմությունը մեր Արցախի հայկական պահպանելու էջը չի փակված եւ մենք ունենք հնարավորություն եւ պաշտպանելու եւ պահպանելու ուղղակի դա պահանջում է իսկապես մեծ կամք ու պատրաստություն այդ պայքարի եւ ես վստահ եմ որ ոչ մեկ
որոնք գտնում են Արցախում եւ դրսում հայկական մարդիկ, որոնք միջև վերջ պատասխան պայքարել, իրենք չեն համաձայնվել այդ տարբերակին, ինչքան էլ մեծ երկրներ են, տարբեր ղեկավարներ մեծ դաշնակցի վարակին ամեն ինչ որոշված է, ոչ մի բան երբեք որոշված միջև վերջ։ Եթե դու ցույց կամք հստակ մոտեցում եւ պատրաստություն միջև վերջ գնալու, ամեն ինչ կարող փոխվի։ Ռոբերտ Բաբայանն է ասում է Հայաստանը որոշել է ԱՄՆ-ի հետ զորավարժություններ անցկացնել այն դեպքում, երբ ՀԱՊԿ-ի հետ զորավարժություն անցկացնելու առաջարկը մերժել է։ Փաշինյանի կինը մեկնել է Կիև Զելենսկու տիկնոջ հրավերով։ Այս ամենը Մոսկվան ինչպես կընդունի ու դա ինչպես կազդի Արցախի վրա։ Գիտեք, մենք անverջ կարանք քննարկենք տարբեր քայլեր, որ անում է իշխող ուժը եւ փորձենք ով ամերավոր դրսում ինչ մեր համար չի արել։ Ամենակարևորը ինձ թվում ավելի խորքային հարցն է կայացած։ Ինչ որ արվում է, ինչ որ ռազմավարություն կա, ինչ որ հետևական մոտեցում կա այս ամեն ինչին։ Ով որ անում է այդ ամեն ինչը, անում է հասկանալով, թե ուղղակի անում է, որտեվ ստեղ ուզում դա այնտեղ ուզում դա այս վերջին օրվա զանգերը տարբեր ղեկավարների երկրների կամ ուրիշ քայլերը, որ արվել են կամ հայտարարությունները, կամ երբ որ նոր եկել է իշխանության, այս կուսակցությունը առաջին մարդու ձերբակալել են կոռուպցիայի հետ կապված խաչատուրում եղել։ Դա եղել է ուղղակի, որտեղ իսկապես դա ամենամեծ կոռուպցիաներն եղել, թե ուղղակի եղել է, որտեղ անձնավորվեցի խնդիր եղել, թե որտեղ ուղղակի չեն մտածել, թե ուղղեցել են ուղղակի ինչ-որ ձևով Ռուսաստանին։ Դա հիմա անիմաստ է քննարկել։ Ավելի կարևորը, որ մարդիկ անում են ինչ-որ բաներ առանց խորքային աշխատանքի, ոչ մասնագետներ են, շատ քիչ փորձ ունեն եւ այդ կողմից իրանց ուրիշները ուղղակի ցույց տալիս, որ մարդկանց մոտ ուղղակի չկա պատրաստությունը այն, որ իրենք պետք է վերցնեն իրենց վրա, պատասխան այդ հարցերի շատ ծանր հարցերի շուրջ գտնել պատասխաններ, որ իրենք պատրաստ չեն ուղղակի եւ այդ կողմից իրանց գործողությունները ուղղակի ցույց տալիս, որ իրենք ուղղակի պատրաստ չեն այս ժամանակաշրջանում իշխանության ղեկավարներով պատասխան տալու իրենց գործողությունների համար տարբեր ոլորտներում։ Հաջորդը հարց չի պնդում է, այնուամենայնիվ ես կընթերցեմ։ Դավիթ Հավաքյանը ասում է. ինտեգրումը անխուսափելի է, քանի որ չկա պայքար։ Դուք ինչ եք կարծում։ Առաջինը ես վստահ եմ, որ անխուսափելի չի, որովհետև պայքարը կա, ուղղակի միշտ չերևում, ամեն օր իսկապես չի զգացվում այդ պատրաստությունը պայքարի, բայց մենք հիմա օրինակ այսօր ես նոր հենց վերադարձել եմ մի քանի տասնյակ երիտասարդ արցախցիներ ստացան իրանց դիպլոմները, օրինակ վերջացրեցին կրթական ծրագիրը կապված առաջին օգնությունը օգնելու, եթե ինչ-որ մարդ վիրավորված են, ոնց իրանք կարան իրանց ներկայացնեն եւ տարբեր զարգացման ծրագիրների անցան են ծրագիրի այդ փուլը եւ ես տեսնում որ պայքարելու ոգին կա, ուղղակի չկա իսկապես հավատ առաջնորդների, ղեկավարների եւ հասարակության մեջ, չկա վստահություն իրար մեջ, դա ցավալի է, որտեղ արցախցիները միշտ եղել են շատ համախմբված ու իրար մեջ միշտ եղել է այդ իրար նկատմամբ վստահությունը եւ կլանային եւ ուղղակի հարևանային եւ հոգեվել փոքր համայնքում ապրող մարդկանց իրար լավ են ճանաչում, բայց ես վստահորեն կարող ասեմ, որ ոչ մի բան որոշված չի, ոչ մի բան չի վերջացել եւ չնայած շատ մարդկանց մոտ հիասթափություն կա եւ Արցախում եւ դրսում, մտածեք ես ճանապարհ երկար ճանապարհ ես շատ բան եմ սպասում։ Հաջորդը Եփրեմ Փաշիկյանի հարցն է, նա ասում է. Դուք միշտ մեծ կապեր եք ունեցել աշխարհով մեկ, վստահ եմ նաեւ Ադրբեջանում։ Հիմա այդ կապերը պահպանում եք, փորձում եք դրանք օգտագործել երկխոսություն հաստատելու նպատակով։ Ես չեմ ունեցել կապեր Ադրբեջանում, ես ունեցել եմ ընկերներ, որ ունեն ընկերների Ադրբեջանում, կամ ինչ-որ գործողություններ են արել, բայց այս իրավիճակում վերջին տարիներին ոչ իհարկե ես հաշվում եմ դա անընդունելի է, եթե մենակ դա չի արվում
իշխանության կողմից հնարավորած, որ իրանք կոնտրոլ են չբանանել, այդ կողմից ես այդ քննարկը չեմ ստացել իշխանության կողմից եւ ոչ մի ձևով չեմ փորձել ինչ-որ ձևով կապեր հաստատել կամ ինչ-որ ձևով շփումնամ ադրբեջանցիների հետ այս իրավիճակում, երբ որ մենք ունենք sense սուր մարտահրավեր։ Կարեն Էլիբեկյանն էլ հարցնում է. Եթե ձեզ կրկին առաջարկեն Արցախի պետնախարարի պաշտոնը զբաղեցնել ու շարունակել այն, ինչ անավարտ թողեցիք աշխատանքից հեռացվելու պատճառով, կհամաձայնվեք։ Ես ասել եմ ու ասելու եմ նորից եւ նորից, որ ես եկել եմ ստեղ որպես հասարակ զինվոր եւ ես չեմ մտածում դառնամ պետական գործիչ։ Ես մնացել եմ դուրս գալուց հետո իմ համար չկա պաշտոն, այս իրավիճակում պաշտոնների մասին չխոսքը, պատասխանատվության մասին է խոսքը, երբ որ իշխանությունը գլխավոր հրամանատար նախագահան որոշեն ինչ-որ բաներ ռազմական եւ որոշեն, որ այդ ռազմական մեջ իմ աջակցությունը կարևոր է ինչ-որ ձևով, ես ասել եմ, որ առանց քննարկումների կկատարեմ իրանց գործը, եթե հասկանամ իրանց ռազմավարությունը եւ իրանց մոտեցումները ընդհանուր գործին։ Վարդանյան, հարցերի հաջորդ խումբը Երևանի քաղաքային ընտրություններին է վերաբերվում եւ Եփրեմ Փիլոսյանը հարցնում է. Դուք սատարում եք ապրելու երկիր կուսակցությանը քաղաքային ընտրություններում, ինչպես է գնահատում կուսակցության շանսերը։ Ես շատ ուրախ եմ, որ ապրելու երկիր կուսակցությունը 2 տարվա մեջ տվեց, որ եթե դու աշխատում ես համակարգային հետևական սկզբունքներով, դու կարաս հասնել հաջողության, ոչ մեկ չէր հավատում, բայց համայնքների ընտրության ժամանակ, համայնքների ընտրությունների ժամանակ, որ եղել է Հայաստանում, ապրելու երկիր երկրորդ կուսակցությունը, որ դաներ հավաքեց ընդհանուր եւ շատ համայնքներում հաղթեց եւ կոալիցիայով եւ դա շատ կարեւոր է ցույց տվեց, որ ոչ մի տեղ ապրելու երկիրը չմիացավ իշխող ուժի հետ եւ ինդիմության միասին միանալով են ուժերը, որոնց այդ համաձայնություն են եղել սկզբունքների մասին, իրանք հաղթահարել են եւ մարգավարվել մի քանի համայնք։ Այդ կողմից Երևանում հաշվում եմ, որ շատ մեծ շանսեր կան, որովհետեւ եւ Մանեթ Հանդիլյանը եւ ընդհանուր հավաքային բոլոր տեխնոլոգիաները ներկայացնում են այն սերունդը, որը իսկապես շատ կարևոր գա իշխանության, որտեղ իրանք առաջարկում են ոչ թե մենակ երիտասարդ նոր ինչ-որ հայացնել, բայց եւ պրոֆեսիոնալիզմ։ Այդ կողմից եւ մենք գիտենք ինչա պետք է անել եւ ոնց է պետք է եւ արել ենք արդեն։ Այդ կողմից այո, ես վստահ եմ, որ այս ընտրություններում ապրելու երկիրը կարող է շատ ձայներ հավաքի, որտեղ մարդիկ նայելով ով է մասնակցում ընդրական փուլում եւ ինչ է առաջարկում ապրելու երկրի, տեսնում են, որ եւի միակ կուսակցությունից է, որ առաջարկում է եւ քաղաքի հետ կապված շատ հարցերի շուրջ քննարկումներ եւ լուծումներ եւ ընդհանուր Հայաստանի հետ կապված հարցերի շուրջ մոտեցումներ, որտեղ Արցախի հարցը շատ կարեւոր է, ոչ թե միակ քաղաքի հարցը եւ իսկապես այն մոտեցումը մենք ասում ենք Երևանը, որ սկանչելի քաղաք ոչ թե միակ Երևանում ապրող երևանցիների համար, այլ եւ Երևան դառնալու է քաղաք, որ մարդիկ ունենալու աշխարհից գան եւ մասնակցեն տարբեր հետաքրքիր միջոցառումներին, տարբեր հետաքրքիր պրոյեկտներ, մեգա պրոյեկտների իրականացմանը։ Այս շատ ճիշտ բանաձև է, մենք անում ենք 3-1 ուզում ենք քննիները հասարակ մարդու, որ ինքը նորմալ կյանք ունենա Երևանում, մենք անում ենք, որ Երևանը մայրաքաղաքն է հայկական Հայաստանի եւ հայկական աշխարհի եւ կոմիտից ընդհանուր հարցերի քննարկումը շատ կարեւոր է լինելու եւ երբ որ մենք անում ենք Երևանը 21-րդ դարի լավագույն քաղաքներից մեկը եւ դա դառնալու է մեր շատ կարեւոր նոր երեսը աշխարհին, որ մենք ոչ միայն ունենք 2800 տարվա շատ պատմական ունեցող երկար պատմություն քաղաք, բայց մենք ունենք եւ այսօրվա օրվա համար շատ հաճելի ապրելու քաղաք եւ որը նույն աշխարհին տալիս է շատ մեծ հետաքրքիր գաղափարներ կամ միջոցառումներ կամ տարբեր պրոյեկտներ իրականացնում։ Հաջորդ հարցը Իրեն Մասոյանն է հարցնում, ասում է.
Բացառում եք արդյոք ապրելու երկիր կուսակցության կոալիցիան քաղաքացիական պայմանագրի հետ, ու եթե քաղաքացիական պայմանագիրը հաղթի, պատրաստ կլինեք համագործակցել քաղաքային նոր իշխանության հետ։ Ոչ, մենք դա հստակ ասել ենք, մենք պատրաստ չենք ու չենք համագործակցելու ԿՊ-ի հետ ոչ մի ձևով։ Իսկ քաղաքային իշխանության հետ եթե այն ձևավորի ԿՊ-ն։ Ոչ։ Արթուր Մխիթարյան ասում է. եթե ապրելու երկիր կուսակցությունը հաղթի ավականու ընտրություններում, անձամբ ձեր կյանքում ինչ է կփոխվի։ Դե գիտեք, ես արդեն 20 տարուց ավել մենք զբաղվում ենք, ես իմ ընկերները զբաղվում ենք տարբեր ծրագրերով եւ իրականացրել ենք շատ ծրագրեր եւ առաջացրել ենք շրջաններում, Սյունիքում, Թավուշում, Գյումրիում եւ Երևանում եկանցել ենք շատ տարբեր ծրագրեր, այդ կողմից եթե ապրելու երկիրը ստանձի կառավարման, իհարկե ավելի շատ մեծ ծանրաբեռնություն կլինի, որտեղ մեծ պրոյեկտներ, մեծ գաղափարներ կան, որ մենք ուզում ենք իրականացնենք եւ այն փորձը, որ ես ունեմ դերգրված այն պրոյեկտները մենք իրականացնենք ոչ տեղերում, իհարկե ամեն ձևով ամեն ինչ անելու ենք, որ այդ եւ փորձը, եւ կապերը, եւ ռեսուրսները մենք ինչքան կարանք արագ ներդրում անենք Երևանը, որտեղ Երևանը շատ լուրջ կդնի արժեվակայած եւ ինչ կանգնած է ցավոք սրտի այն պատճառով վերջին 5 տարին եւ մինչեւ հետո հարված ռազմավարությունը անընդունելի է քաղաքի զարգացման համար եւ ինչու մենք ստանդարտներով ենք դա լինելու է շատ ծանր մարտահրավեր, որտեղ իսկապես քաղաքը շատ ծանր վիճակում է գտնվում։ Հաջորդ հարցը ռուսերեն է ձևակերպված, այդպես էլ ընթերցեմ, Արամ Յոսիֆյանը հարցնում է, ասում է, вы полностью уверены в команде страны жизни, что выражаете ей свою поддержку. Я о человеке, который возглавляет список. Мне непонятна позиция человека, который мечется из одного лагеря в другой. Ասում է Արամ Յոսիֆյանը։ Ինչն է պատիվ։ Ես 2 տարի արդեն մենք համագործակցում ենք եւ այո ես վստահություն ունեմ մեծ Մանեթ Անդիլյանի նկատմամբ եւ դա կյանքի է, որը դու պետք է պատրաստես ամեն ինչին, բայց ես տարբեր ժամանակաշրջաններում ես վերջին գտարի մեջ տարբեր իրավիճակներում տեսել եմ իր անդիրք որոշում իր ապայրաձևը, դա ինձ մեծ վստահություն է տվել, դա իհարկե մեծ իհարկե կրեդիտ է, որտեղ մենք այ վերջով գործով պիտի ապացուցվի իր այդ միասին, երբ որ ապրիլի գաղափարի Երևանի քաղաքապետարանի ընտրություններում, բայց այո վստահությունը կա եւ ես միշտ ապրել եմ դες, ես միշտ ապրել եմ եւ ապրում եմ այնտեղ, որ պետք է մարդկանց վստահես եւ այդ մոդելացումով ես շատ հաջողության եմ հասել, շատ մարդիկ մեծ միասին անցել են երկար ճանապարհ եւ այդ վստահությամբ շնորհիվ ես ունեցել եմ հնարավորություն ունենամ ֆանտաստիկ համագործակցություն տարբեր մարդկանց հետ։ Եղել է որ սխալվել եմ, եղել է որ ինչ-որ բաներ տես չգնացել, եղել է որ հիասթափվել եմ, բայց ես վստահ եմ մենակ վստահությամբ կարելի է գնալ ճանապարհ քո գործընկերների հետ կամ քո գաղափարակիցների հետ եւ կողմից ուրիշ մոդելություն չի կարող լինել։ Ոչ մի նկատմամբ։ Մարատ Ավդալյանի հարցն է։ Տպավորություն կա, որ ապրելու երկիր կուսակցությունը մրցում է ձայների համար ոչ թե իշխանության հետ, այլ ձգտում է ընդդիմադիր մյուս կուսակցություններից ձայներ գրավել։ Որ ուժն է ապրելու երկրի իրական մրցակիցը։ Հետաքրքիր է, որտեղ ինձ թվում է շատ պարզ է, որ ապրելու երկիրը մրցակցում է իշխող ուժի հետ եւ ամենամեծ մրցակիցը դա ԿՊ-ի ներկայացուցիչն է եւ մենք համագործակցում ենք շատ նորմալ այն մարդկանց հետ, որոնք նույն ձևի չեն տեսնում հնարավորություն ոչ մի ձևով համագործակցություն ԿՊ-ի հետ, այդ կողմից ես համաձայն չեմ, որ տանում են ձայները ապրելու երկիրը ինչ-որ ուրիշ կուսակցություններից, որոնք մեր հետ միասին պատրաստ են մինչև վերջ պայքարել եւ Արցախի համար եւ պատրաստ եւ մասնակցել հայ-ԿՎ-ում աջակցել են եւ պատրաստ են հասկանալով իրավիճակը եւ քաղաքական հարցեր լուծեն եւ ընդհանուր
համահայկական հարցերի շուրջ ունենալ դրդուր որոշումներ եւ այդ կողմից ես վստահ եմ որ մեր մոտեցումը հնարավորություն տալիս բոլոր առողջ ուժերին նալ որ մենք իրենց միասին կարանք համագործակցենք ընտրությունից հետո բացի կապերից եւ այն սրտերից որ աջակցում են Պես ասացի հարցերը չեմ խմբագրել, հաջորդ հարցը Ալմազ Ստեփանյանի հետևյալ կերպ է ձևակերպված։ Քանի որ Արցախում ձեզ մոտ ոչինչ չստացվեց, հիմա մտադիր եք ապրելու երկիր կուսակցության միջոցով իշխանությունը Երևանում գրավել։ Դե ստացվեց չստացվեց եկեք հարցնենք արցախցիներին, մենք իրականացրել ենք վերջին տարվա մեջ տասնյակ ծրագիրներ, տասնյակ տարբեր պրոյեկտներ ենք իրականացրել եւ որպես պետնախարար ես չեմ ամանջում իմ արած գործի համար եւ վստահ եմ որ մենք արել ենք որպես մի աշխատանքային թիմ շատ մեծ աշխատանք որ հնարավորություն տվել է ձմեռը հասնել շատ ծանր պայմանների մեջ մենք ընկանք դեկտեմբերի սկզբին եւ այդ կողմից ինձ թվում է գնահատական տալիս է ժողովուրդը ոչ թե Facebook-ում նստած մարդիկ որոնք քյալական կյանքից շատ հեռու են մարդիկ որոնք Facebook-ում նստած դա կյանքի եւ այս թվում ամենակարևորը որ մարդիկ որոնք Facebook-ում գնում են իրականությունը տեսնեն եւ շփվեն մարդկանց հետ ինձ թվում է Արցախում գնահատական Ռոբեն Վարդանյանը վաղուց է եւ ես դա զգում ամեն օր այն սերը ու այն ջերմությունը որ ես ստանում եմ հասարակ արցախցիներից ես կցանկանայի բոլոր մարդկանց որոնք կյանքում ինչ-որ պաշտոն են ունեցել գոնե 10% ստանան ինչ ես ստանում Եվ վերջին հարցը այս խմբի Դիանա Պետրոսյանը հարցնում է, ասում է սոցհարցումներում մարդիկ ասում են, որ քվեարկելու են քաղաքապետի ընտրություններում հօգուտ Ռուբեն Վարդանյանի, չիմանալով, որ դուք թեկնածու չեք։ Ձեր անձնական վարկանիշը Մանեթ Հանդիլյանի անձնական վարկանիշից ավելի բարձր է։ Ինչու չեք առաջադրել ձեր թեկնածությունը։ Որտեղ ես գտնվում եմ Արցախում, Արցախը ճգնաժամի մեջ է, ավելի շատ ամենասուր իրավիճակն է Արցախի վերջին 30-28 տարվա մեջ եւ այդ կողմից դու պետք է հասկանաս քո մեջ որն է ամենակարևորը եւ այսօր իմ գտնվել Արցախում ավելի կարևոր է, քան թե շատ կարևոր, շատ դուրս խնդիր Երևանի քաղաքապետ ընտրությունները, բայց համատելու բան չի երկի, Արցախի հարցը ավելի լուրջ, ավելի խորությունը այս խնդրի համահայկական հարցում եք շատ կարևոր է։ Պարոն Վարդանյան, դե մենք կարծես տեղավորվեցինք մեր նախատեսած 45 րոպեի մեջ, բայց մի հարց էլ ես տամ, պարզ է, որ այդ 100 հարցերի թվում, որոնք ձեզ ուղղված էին, կային նաև վիրավորանքներ, բնական է ես այդ հարցերը չեմ ընթերցել, բայց ինչ կասեք այն մարդկանց, որոնք ձեզ վիրավորում են, եթե դա իհարկե իրական մարդիկ են, այլ ոչ թե ֆեյքեր։ Դե ես միշտ ասել եմ, որ մարդիկ, որոնք վիրավորում են առանց իմանալու, դա իրանք մեղք են ուղղակի, որովհետև դու կարող համաձայն չունես, եւ դա նորմալ է, որ դու կարող ես ուրիշ կարծիք ունենալ, դու կարող ես վիճես եւ քննարկես, բայց մարդիկ, որոնք եթե մենք չենք խոսում ֆեյքերի մասին եւ չենք խոսում փողովարդված մարդկանց մասին, բայց մարդիկ, որոնք իրանք եզրակացությունը անում են ինչ որ լսած ինֆորմացիա առանց մարդու հետ շփման, առանց մարդու հետ հնարավորություններով քննարկելու քո գաղափարավորն է, դժվար է, ուղղակի ափսոս է, որտեղ այդ մարդիկ իսկապես իրանց են ավելի խեղճացնում, որտեղ այդ մոտեցումը կյանքում չի բերելու հաջողության, որտեղ դու միջև քո վերջին մերձություն անելը եւ եզրակացություն անելը պետք է իսկապես աշխատանք անես։ Ինձ թվում է այն մարդիկ, որ իրական են անհանգիստ հայկական մեր աշխարհում դիրող իրավիճակում եւ խնդիրներով որի արժե մենք կանգնած ենք ինձ թվում է բոլորն են ներով կարող տարբեր կարծիքների իմ գործողության մասին կամ իմ արած պրոյեկտների մասին չեն կարող չընդունել որ ես հայ եմ որ սիրում եմ իր հայրենիքը հայ եմ որը շատ ներդրում արել իմ հայրենիքի համար իմ մյուս սերնդերի համար եւ անցյալ սերնդերի նկատմամբ եւ այդ կողմից ես շատ
հանգիստ ու վստահ եմ նայում բոլորի աչքերին, որտեղ ինչքան էլ մարդիկ փորձեն տարբեր յարդուկներ կպցնեն, տարբեր ձևերով փորձեն ինչ-որ ձևով Ռուբեն Վարդանյանին ինչ-որ ձևով միտեղ տեղադրեն, չգիտեմ, ինչ-որ մի հատ ուղղությամբ, բոլորը վերջը գալիս են հասկացության, որ պատմությունը եւ փաստերը չնկարելու իրական մարդու էությունը։ Դրա համար ես հանգիստ եմ ապրում, հանգիստ նայելով բոլորի աչքերին եւ ասելով, որ միշտ պատրաստ եմ բոլորի հետ եւ քննարկումներ ունենալ եւ վերջիջել եւ ընդունել ինչ-որ բան, որ ես կարող եմ ինչ-որ բան ճիշտ չեմ, ինչ-որ բան մեջ սխալվել եմ, բայց ես գիտեմ, որ ես անում եմ, ես ոչ թե ասում եւ անում եմ եւ դա ամենակարևորը մարդը, որ իր վրա չի վախենում պատասխանատվություն վերցնել, չի վախենում իր վրա այդ շատ ծանր բեռը վերցնի, որ ինքը որոշում կայացնելով կարող է ինչ-որ սխալ բան անի եւ իրականացնում է ծրագիրներ, իրականացնում է պրոյեկտներ։ Կողմից ես հանգիստ եմ ապրում, վստահ, արժանապատիվ եւ ուզում եմ ցանկանալ բոլոր մարդկանց, որոնք իսկապես սիրո ցավը հայկական աշխարհի համար պատրաստ են իրար լսելու, պատրաստ են իրար հասկանալու, պատրաստ են իրար հետ միասին քննարկելով շատ ծանր հարցեր, հասկանալ, որ մենք ունենք մի ճանապարհ, մեր այդ ճանապարհը մենք իրար հետ միասին բոլորս պետք է պայքարենք, որ Հայաստանը, Արցախը եւ այլն աշխարհը են ուժեղ եւ ուժեղ ոչ թե ինչ-որ որտեղ դաշնակից ունեն, ոչ թե որտեղ ինչ-որ մեկը մեզ փողա տալու կամ զենք հատալու, որտեղ մենք ինքներս ղեկավարում ենք մեր երկիրը, մենք ինքներս պատասխանատու ենք մեր որոշումների համար եւ մենք իրականացնում ենք այն ռազմական մոտեցումը, որ բերում է մեր ուժեղացման, ոչ թե ստրուկության։ Վարդանյան, ձեզ ուղղված հարցերը շատ են, դեռ նոր հարցեր կուտակվելու են եւ եթե դեմ չեք ժամանակ առ ժամանակ այդ հարցերը ձեզ ուղղելու հնարավորություն ունեն։ Միշտ պատրաստ եմ, շնորհակալություն։ Բոլորին։ Շնորհակալ ձեզ, շնորհակալություն։ Հաջողություն։